Նիկոլ Փաշինյանը կարելի է հարցնել, թե ինչպես աղքատ Իջևանից գալուց հետո այստեղ կարողացավ հսկայական կարողություններ տեր դառնալ ոչ վարչապետ դառնալ։ Մենք գիտենք, չէ՞, որ նախկին իշխանություններից ավելի նախկինները իրեն ֆինանսավորել են։ Բախի Սերժի Վախտը այդպիսի ծախսեր չէի գնում։ Երբ նախկին պաշտոնյաները այդպիսի միլիարդներով դղյակներ էին կառուցում, դա մեր բանակին ու անվտանգությանը չէր սպառնում։ Սպառնում էր, եւ նրանց հանդեպ կոնկրետ գործողություն էր պետք է արվի։ Սա այն դեպքն է, երբ որ տաշեղները կարող են դառնալ այն զանգվածները կամ այսօրվա իշխանությունների սիրած տերմինով ասած այն պողոսական շրջանակները, որոնք այսօր ծափահարում են այդ օրենքին։ 25 միլիոն դրամից ավել գույք, դա նշանակում է գործնականում բոլորն են ընկնելու դրա տակ։ Երբ որ ցածր արդյունավետության պաշտպան ընկնող նախարարները, փոխնախարարները, չինովնիկները, պատգամավորները եւ այլն համախառն միլիոնավոր դոլարների պարգևավճարներ են ստանում, դա հանրային բարիքի հյուրացում է, թե հյուրացում չէ։ Իշխանության են եկել ագա եւ կապիտալի նախնական կուտակման փուլից դուրս մնացած շրջանակներ։ Իրենց հիմա պետք է կապիտալ, իրենց պետք է փող։ Նախկին պաշտոնյայի հերնել անիծած խնդիրը դա չի։ Արմեն Սարգսյանը մի չինովնիկ է, որը հենց որ անձնական շահ չի ունեցել, նույնիսկ Հայաստանի քաղաքացի չի եղել։